խոսում էիք զինված ուժերում ծառայելու գրավչության մասին, եւ նաեւ մենք գիտենք, որ հանձնաժողովները արդեն ունեն վերահսկողական լուրջ լիազորություններ. Մեր երկրում կա խնդիր, որ ընտանիքները իրենք են ապահովում զինված ուժերում ծառայող զինվորների առաջին անհրաժեշտության եւ հիգիենիկ պարագաներ. Ես ուզում եի հետաքրքրվել, արդյոք տեղյակ եք այդ խնդրից, եւ եթե այո, ինչ լուծումներ եւ ինչ վերահսկողական լիազորություններ եք պատրաստվում իրականացնել այս հարցի հետ կապված։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն հարցի համար։ Իրապես զինված ուժերում ծառայության գրավչության ապահովման խնդիրը մեզ համար գերակայություն է, եւ այսօր Հայաստանի Հանրապետության պետական բյուջեով նախատեսված են միջոցներ զինված ուժերում ծառայության կազմակերպման եւ իրականացման համար, այդում նաեւ մեր զին ծառայողների բնականոն ծառայության ապահովման համար անհրաժեշտ պայմաններ, միջոցներ նույնպես նախատեսված են։ Իհարկե հնչել են որոշակի մտահոգություններ, եւ այդ մտահոգությունների կապակցությամբ մենք նախկինում էլ հանձնաժողովում քննարկումներ ունեցել ենք, երբ պաշտպանության նախարարը պետական բյուջեի կատարման հաշվետվության քննարկման ժամանակ, բյուջեի նախագծի ներկայացման ժամանակ պատասխանել է հանձնաժողովի անդամների հարցադրումներին, որոնք վերաբերվել են ինչպես զինված ուժերում սննդի ապահովմանը, դրա որակին, այնպես էլ զին ծառայողների հագուստին վերաբերող հարցադրումներ են հնչել։ Տրվել են համապատասխան պարզաբանումներ, հիմնականում այդ պարզաբանումները բավարարել են, բայց այն, որ կան նաև որոշակի խնդիրներ եւ դրանց կապակցությամբ պետք է տրվեն լուծումներ, դրանում որևէ կասկած չկա։ Հանձնաժողովը հետևողական է լինելու այս բնագավառում, որպեսզի մենք ունենանք առավել բարենպաստ իրավիճակ։ Ցանկանում եք արձագանքել? Խնդրեմ, միացրեք խոսափողը։ Իրականում այս խնդիրը իսկապես առկա է եւ շատ խորքային։ Ես հույս ունեմ, որ մեր համատեղ ջանքերով այս խնդիրը լուծում կստանա, որովհետեւ ես կարծում եմ, որ պատեհ չէ, որ զինվորների հիգիենիկ պարագաները մատակարում են ծնողները։ Շնորհակալ եմ։ Ուրեմն ես կարծում եմ, որ ուշակի դեպքերում նաեւ կա չափազանցված մոտեցում։ Իհարկե յուրաքանչյուր ծնող ինքը ցանկություն ունի իր զավակի համար, ով ծառայում է բանակում, առավել լավ պայմաններ ստեղծել։ Այնպես չէ, որ այսօր պետությունը այդ նվազագույն բավարար երաշխիքները չի ապահովում։ Իհարկե շատ ավելի ցանկալի կլինի, որպեսզի մենք որակական փոփոխություններ կատարենք, եւ այդ ուղղությամբ լինելու է հետևողական աշխատանք։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ նաեւ պատրաստակամության համար համատեղ նախաձեռնություններով հանդես գալու եւ նաեւ ներգրավելու այդ վերահսկողական գործառույթների իրականացման։